Նախ Կոնջորյանին պատմաբան, որ այստեղ չի, պատմությունից մաթեմատիկա թռնելը ամեն մեկի խելքի բանը չի, դա լուսավորից քփը թռնել չի, կարող անգնես ձեռքդ կոտրվի։ Մյուսներին, մաթեմատիկական գիտություն, մաթեմատիկան գիտություն է օրինաչափությունները վերանելու և դրանք ճշգրտորեն բանաձևելու մասին։ Եվ ես այո բանաձև եմ ասել, սրբազանը արև է բերում, և ոնց որ այդ բանաձևը ձեզ շատ է վախեցրել։ Այո, ես մաթեմատիկ եմ, և առաջին հերթին սուրբ առաքելական եկեղեցու հետևորդ մաթեմատիկ, ես սատանիստ չեմ, ինչպես ոմանք։ Սիրելի հայրենակիցներ, առավոտից կառավարությունը եկել է հաշվետվության, այսինքն թե ինչ էր խոստացել իր ծրագրով և ինչպես են կատարվել այդ խոստումները։ ԿՊ պատգամավորներից և որևէ մեկը չփորձեց նույնիսկ բարձրաձայնել, թե ինչու իրենց կողմից հաստատված ծրագրում, անվտանգային, Արցախյան հիմնահարցերում, արտաքին հարաբերությունների բնագավառում իրենց տված խոստումները ոչ միայն չեն կատարվել, այլև լրիվ հակառակ արդյունք են գրանցել։ Այս մարդկանց փաստորեն չի հուզում, որ կառավարությունը իրենց տված խոստումների չկատարումով առաջին հերթին հենց իրենց ԿՊ պատգամավորիններին խաբել։ Այժմ ձեր գովերքա ժողովրդավարության բաստիոնի համատեքստում։ Ժամանակի որևէ պահին ոստիկանական հատուկ ջոկատների որևէ տեղում հայտնվելը չի կարող լինել առանց կոնկրետ հրամանի։ Հարց. Ինչ հիմնավորմամբ, ում և ինչ հրամանով, ինչ նպատակով են հենց հիմա այս շարժման մեր մասնակիցներին այդպես բիրտ ուշ կիրառելով բերման ենթարկում զինվորական հատուկ ջոկատայինները, ինչու են նրանք ենթարկում ոչ իրավաչափ ու ոչ համաչափ մեթոդներով բռնության։ Եթե անհանգստացած ու վախեցած չեք շարժումից, եթե շարժումը մարող է, եթե համոզված եք, որ մնալու եք իշխանության, որով հետև լեգիտիմ եք, ապա ինչու եք այդքան ոստիկանական բիրտ ուշ կենտրոնացրել ու կիրառում։ Ինչքան բարձր ու խորով եք գոռում, թե չեք վախենում, այնքան ձեր վախերն ավելի մեծ են, իսկ վախենում եք, որովհետև ոչ ոք քան դուք հենց ավելի լավ չգիտի, քան ինչ եք արել, և իշխանությունը կորցնելուց հետո ինչեր են բացվելու, ինչերի համար եք պատասխան տալու։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք բան վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Կյուրեքյան, ես անկեղծ պիտի խոստովանեմ, որ չեմ տիրապետում տեղեկատվությանը, թե ում եմ բերման ենթարկել, քանի հոգու և այլն, բայց եթե նման բան տեղի ունեցել է, նշանակում է ոստիկանություն ունեցել է դրա համար օրենքով նախատեսված բոլոր հիմքերը։ Ես պիտի անկեղծ ասեմ, նույնիսկ դաստուգելու և վերստուգելու անհրաժեշտություն չեմ տեսնում, որովհետև գիտեմ մեր քաղաքականությունը, գիտեմ այն հանձնարարությունները, որ տվել եմ ներքին գործերի նախարարին, ոստիկանության պետին, ոստիկանության զորքերի հրամանատարին, ազգային անվտանգության ծառայության տնօրենին, պետական պահպանության ծառայության պետին և հետևաբար, եթե նման բան տեղի ունեցել, ես անկեղծ ասեմ, ես պայն չգիտեմ, այսինքն անձամբ դուք ձեր ասածին հավատում եմ, ուրեմն տեղի ունեցել, դրա համար հիմքեր են եղել, հակառակ դեպքում դա տեղի չէր ունենա։ Եթե ուժ է կիրառվել, ուրեմն կիրառվել է ուժ օրենքով սահմանված չափով, ձևով և դեպքում, որևէ կասկած չունեմ սրան։ Արձագանք։ Ուրեմն հիշեցնեմ, որ յուրաքանչյուր ոք իրավունք ունի մասնակցելու հավաքներին ժողովրդավարության անբաժանելի բաղադրիչ որպես։ Յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի մասնակցելու և արտահայտելու իր դիրքորոշումը առանց ոստիկանական բռնություններից վախի։ Եվ դեռ ավելին, ցուցարարների կողմից հասարակական կարգի խախտման ոչ պատշաճ և նույնիսկ սադրիչ գործողությունների դիմաց ոստիկանությունը լիազորված է գործել բացառապես օրենքի շրջանակներում։ Ցուցարարների կողմից ոչ պատշաճ վարկագիծը չի կարող որևէ կերպ արդարացնել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունները, օրենքից մեջբերումներ են։ Եվ հաջորդը, ամբյոնից այդպես գոռալու պատգամավորների ազգային ժողովում գոռալու փոխարեն, փորձեք Ալիևի հետ այդ նույն տոնով, խրոխտ տոնով խոսել, միգուցե այդ դեպքում մենք ավելի շահենք։ Եվ ինչքան բարձր եք գոռում այստեղ, այնքան ապացուցում եք, որ ձեր վախերը շատ մեծ են իշխանությունը կորցնելու համար։ Եվ ասեմ, որ երկու վախը մեկ մահ է, իմացեք։ Տիկին Կյուրեքյան, պիտի ձեզ անկեղծ խոստովանեմ, որ իմ վախերը իշխանության կորստի հետ կապ չունեն, որովհետև նախ իշխանությունը իմը չէ, էլի եմ ասում, որ կորցնեմ կամ չկորցնեմ։
իշխանությունը ժողովրդինն է, ես իշխանություն, ես վարձու ընտրված աշխատող եմ, որը այսօր աշխատում է վաղը եւ չաշխատող է եւ չաշխատի եւ պարզա որ ոչ մի աշխատանք հավերժ չի։ Իմ վախը ոչ թե իշխանության, այլ անկախության եւ պետականության կորուստն է, այո, եւ այդպիսի վախեր ես ունեցել եմ եւ ուրախ եմ, որ այդ վախերը, որոնք 2022 եւ 2023 թվականին իրենց պիկին էին հասել, հիմա այդ վախերը գնալով նվազում են, այդ թվում այն որոշումների շնորհիվ, որոնք մենք կայացնում ենք։ Եվ այդ առումով ես շատ վստահ եմ զգում ինձ։ Ինչ վերաբերվում է ձեր մեջբերումներին, օրենքներից, որևէ կասկած չունեմ, որ ոստիկանները գործել են ճշգրիտ 100% օրենքի շրջանակներում։ Շնորհակալություն։